Պարոն Հովհաննիսյան, վերջին օրերին բանակում նկատվում են դեպքեր, որոնք ակնհայտորեն կապ ունեն կարգապահության և թույլ վերահսկողության հետ։ Ինչպես եք պատկերացնում այդ խնդիրների լուծումները։ Ցավոք սրտի, այո, լինում են նման դեպքեր։ Գիտեք, մեկ տարի չեմ նվիրել ցավոք այդ խնդիրների լուծման ուղղությամբ, այսպես հարցերի ուսումնասիրմանը։ Կարելի ասել 20 տարի եւ ավելի այդ ամեն ինչը ինձ անձամբ մտահոգել է, մտահոգում է, շարունակում է մտահոգել։ Ինքը այսպես արագ լուծում չունի, կարճ լուծում չունի, երկար տառապանքների, երկար աշխատանքի արդյունքում կարող է դա թեթևանալ, քչանալ, ամեն դեպքում գոնե աչքի չընկնել այն աստիճան, որ ասենք թե խորքային է խնդիրը։ Մի կողմից այն ծառայության պայմանները, մշտական լարված առաջնակցային ծառայություն եւ այլն, իրենք անխուսափելի են, որ որոշակի դեպքեր չլինեն։ Անհնար է, որ մի քանի տասնյակ հազար տղաներ մշտական զենքով առօրյայում լինեն այսպես հակառակորդի դեմ կանգնած լարված ծառայության մեջ եւ որոշակի դեպքեր տեղի չունենան, դա բացառված է։ Բայց մյուս կողմից, այո, եթե գրագետ մոտեցումներ ցուցաբերենք որոշ հարցերին, կազմակերպչական առումով, որոշակի խստություն, որոշակի կոմպետենտության, այսպես բարձրացում եւ այլ եւ այլն, պլյուս դրան ծառայության պայմանների կազմակերպումը մի քիչ ավելի ժամանակակից ձևերով իրականացնենք, պետք է որ դրանք էականորեն նվազեն։ Կարծիք կա, որ հայկական բանակը, որը այսպես ասած խորթային, այսպես ասած հնարավորինս չափ խորթայինի շարունակությունն է, հա, չի համապատասխանում այն բանակին, որ կարողանա հակառակորդների դեմ լիարժեք մարտեր մղել եւ պետք է ավելի շատ ուղղությունը դնել դեպի ՆԱՏՕ-ի կարգի բանակ ունենալու համար։ Այդ առումով ինչ քայլեր պետք է ձեռնարկենք։ Գիտեք, ձեր հարցը ինքնին իր մեջ պատասխան ուներ, այդքանին մի հաղորդման չեն, իսկ 10 հաղորդման ընթացքում չեմ հասցնի պատասխանեմ, այդ ամեն ինչ շատ խորքային ուսումնասիրման կարիք ունի։ Առաջին հայացքից կարող եմ ասել, այո, ճիշտ եք, ու վերջ, ու թեման փակեմ, ասեմ, այո, խորհրդային հիմքով բանակները ապագա չունեն 21-րդ դարում, ինչը մենք տեսնում ենք նաև ոչ միայն մեր օրինակով, այլ նաև ուրիշ օրինակներով, բայց մյուս կողմից պետք է ասեմ, որ դա այդքան հեշտ բան չի, էլի, ասենք, գիտեք, դա մեքենա չի, որ վերցնես խորհրդային հին մեքենատ վաճառես, մի քիչ գումար հայթայթես, պարտք վերցնես, գնաս մի հատ նոր Մերսեդես առնես, մի շաբաթ երկու շաբաթ տանջվես, սովորես վարելը ու ասես վերջ, ես արդեն կոպիտ ասած արևմտյան ստանդարտների մեջ եմ մտել ու վերջ։ Այդ ինստիտուտներ են, պրոցեսներ են, գիտական, կրթական մոտեցումներ են, ուսուցում է, մտածելակերպ է, հասկանում եք։ Հարցս մի քիչ ավելի մասնավորացնեմ, օրինակ նշում եմ, որ պետք է նախ եւ առաջ հապկից դուրս գալ, որովհետեւ որպեսի կարողանանք օրինակ ՆԱՏՕ-ական սպառազինություն գնել, պարտադիր է հապկից դուրս գալը։ Շատ էլի երկար պատասխան է պահանջում ձեր հարցը, բայց ես ձեր հարցին կարող եմ հարցով պատասխանել։ Ադրբեջանը, որ մեծապես ՆԱՏՕ-ական ստանդարտների վրա հենվեց եւ իր հաջողությունները հիմնված են ՆԱՏՕ-ի ստանդարտների վրա, ինքը ինչա խնդիր ուներ Ռուսաստանի հետ կամ, չգիտեմ, ՀԱՊԿ-ի հետ, ՀԱՊԿ-ի պետությունների շրջան զինամթեր կառնում մեծապես։ Չէ, այդ հասկանում եք, այդ ամեն իմ ասածը եւ ձեր ասածը ձեր տված առաջի հարցի ՀԱՊԿ-ից դուրս գալ իր այդ ոչ մի կապ չունի։ Բայց քանի որ քաղաքական հարց եք տալիս, ես այդ հարցին չեմ պատասխանի, ինչ պետք է անել։ Ես գտնում եմ, որ ՀԱՊԿ-ից դուրս գալը այն առաջի քայլը չի, որով պետք է ստանդարտներ փոխել բանակի համար, էլի։ Եվրոպացի դիտորդները կգան Հայաստան, կտեղակայվեն սահմանամերձ տարածքներում, դա որքանով կզսպի Ադրբեջանի նկարտումները Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Չեմ կարող ասել, էլի քաղաքական հարց է, որի մասնագետը չեմ, կզսպի արդյոք թե ավելի կկատաղեցնի, չեմ կարող ասել, բայց հաշվի առեք, որ մենք գործունենք քաղաքակիրթ մեթոդների հետ հաշվի չնստող քաղաքակրթությունից, այն որ ասում են վախեցող եւ քաղաքակրթությունը ատող համակարգի հետ, տվյալ դեպքում Ադրբեջանի, չեմ կարող ասել ինչ կլինի, բոլորս է հույս ենք, ես հույս ենք տալիս եւ այսպես մի քիչ ավելի այսպես կարևորված ու ապահովված ենք փորձում զգալ այդ դիտորդներով, նախորդ առաքելությունը, որ անում էին դիտորդները, անձամբ եմ տեսել իրանց, այն որ անկախ քեզանից տեսնում ես, մի քիչ այսպես հուսադրվում ես, որ մի բան լավ կլինի, էլի, հասկանում եք, այդ ակնկալիքով։
Եվ որպես ռազմական փորձագետ, պարոն Հովհաննիսյան, վերջին օրերին կտրուկ կրկին լարվեցին Ադրբեջան-Իրան, այսպես ասած, հարաբերությունները, նաև Իրանում սպահան քաղաքում ռազմական պաշտպանական համակարգի վրա հարձակում գործվեց, ինչ է կարծում, հնարավոր է այս տարածաշրջանում նոր մեծ պատերազմը և որքանով է հավանականությունը։ Չգիտեմ, արդյոք սպանի ռազմական գործարանի հարցակումը դրա սկիզբն է կամ նախերգանքն է կամ ինչը, բայց մեծ պատերազմը չեմ բացառում, մեծ առումով չեմ բացառում զարգացումները, որոնք գնում են, չի ասի հաստատ կբերեն պատերազմի, բայց չեմ էլ ասում, մտածում եմ, որ հակառակն էլ չի էլի, այսինքն գոնե թե երկարաժամկետ ու ստաբիլ խաղաղության մասին էլ խոսք չկա էլի։ Իսկ եթե դրանք լինեն, որքանով կարող են կապ ունենալ կամա թե ակամա Հայաստանի հետ, նկատի ունեն օրինակ որոշ փորձագետներ, որ դրա մեջ կարող են լինել օրինակ Սյունիքի հետ կապված խնդիր, քանի որ Նախիջևանից կարող է հարձակում լինել, կամ Արցախի կորցրած մեր տարածքներից կարող է հարձակում լինել, Միջանցքի հետ կապված կարող է խնդիր առաջանալ։ Միանշանակ ճիշտ են, ամեն ինչ կարող է լինել Հայաստանի Հանրապետությունը և Արցախը իրենց հարակից տարածներով, այդ թվում նաև կորցրած տարածները 20 թվականի ամենաուղիղ թատերաբեմի կիզակետում են և խուսափել ուղղակի այդ դեպքում հնարավոր չի լինի ոչ մի բանից։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։